Նիկոլ Փաշինյան ինքն հայտարարել, որ ինքը սկզբունքներ չունի։ Դուք ինքներդ չեք ոչ քաղաքականության մեջ, ոչ որևէ այլ ոլորտում նա չունի սկզբունքներ։ Դե վերջը վերջո ճանաչում ենք, ես հենց այնպես չեմ, շատ բան գիտեմ, բայց ես խո չեմ ասում այդքան։ Ես ինքս Տավուշից եմ, Իջևան 35 տարի աշխատում եմ, ոնց կարող եմ ճանաչել, թե չէ։ Ես չշփվել եմ այդ մարդուն, ճանաչում եմ, անցած ուղուն գիտեմ, ինչ սկզբունքներ ունի, կամ ինչ հաջողություններ ունի, ինչ հաջողություններ, ինչ Հայաստանի ինչ օրն անգել։ Ոնց է ստացել իշխանությունը 18 թվին եւ ոնց է հիմա, եւ ոնց է լինելու Աստված ոչ անի մնա։ Ես ասում եմ, որովհետեւ մարդը եթե այսօր մի բան ասում, վաղը մյուս բան ասում, մյուս օրը մի ուրիշ բան ասում։ Հիմա որ ասում են, մի ժամանակ մեր մոտ ամեն օր նոյեմբերյան ոստիկանապետ էր փոխվում, եւ շուտ-շուտ փոխում էին, էլի 90-ականները մեկ էլ մի գյուղից գալիս են, ասում են, կներեք տղեկ, այսօր մի պետ նով է, այսօր ոստիկանապետ նով է, էլ։ Հիմա Նիկոլ Փաշինյանի որ ժամանակն է ասած,